Կրթության ոլորտը շարունակում է մնալ Կարապետյանների ընտանիքի ուշադրության կենտրոնում, այդպես է տարիներ շարունակ, այդպես կլինի մշտապես։ Ընտանիքը մեծ ուշադրություն է դարձնում նոր մանկապարտեզների կառուցմանը եւս, այդ թվում Ստեփանավան քաղաքում։ Հարմարավետ ու գերժամանակակից մանկապարտեզների կառուցումը ընտանիքի համոզման առաջին հերթին հնարավորություն կտա երեխաներին հաղթահարել թերարժեքության բարդությունները, որոնց առաջացման պատճառները ծնունդն առնում վատ պայմաններում։ Երեխաների հարմարավետությունն ու նրանց համար ստեղծված պայմանները վերջիններիս ավելի ինքնավստահ են դարձնում։ Բացի այս ամենը, Կարապետյանների ընտանիքի կողմից ստեղծված պայմանները հնարավորություն են տալիս համայնքապետարաններին նոր պայմաններում ապահովել երեխաների դաստիարակչական և ուսումնական բարձրորակ մոտեցում։ Ուրախ եմ Ազի ջան, իհարկե շատ, որ բալիկները գնան, ինչ որ բան տեսնեն ու սովորեն, знання, конечно, ինչքան միքի цивилизация, чтобы люди поднимались, дети учились. Երեխաները ավելի կազդուրված կլինեն, ավելի ծնողները շահագրգռված կլինեն նոր երեխա ունենալու։ Դե դա խափի բնակիչների համար շատ նորմալ է, ընդեղից երկար ճանապարհ չեն գնա, մոտիկ կտանեն իրանց տարածքում։ Շատ լավ է Ապրիլ Կարապետյանը, ես շատ իրան սիրեմ, հարգում եմ, սաղ, ով իրան նման բարեգործություն կանի, ոչ մեկը։ Ստեփանավանցիները ոգևորությամբ խոսում են Կարեն Կարապետյանի ֆինանսավորմամբ քաղաքում կառուցվող գերժամանակակից մանկապարտեզի մասին։ Կարապետյանների ընտանիքը մանկապարտեզի շինարարության համար հատկացրել է $1,000,000։ Հիմնական շինարարությունն արդեն ավարտվել է, այժմ կատարվում են ներքին հարդարման աշխատանքներ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ այս մանկապարտեզ կհաճախեն նաև հատուկ կարիք ունեցող երեխաները։ Կառույցը ամբողջությամբ հարմարեցվում է ներառական կրթություն իրականացնելու համար նախատեսված պայմաններին։ Բացի դա, մանկապարտեզը ուսումնական կենտրոնի կարգավիճակ կունենա, այստեղ երեխաները հնարավորություն կստանան լեզուներ սովորելու եւ այլն։ Այս ամենի համար եւս զգալի ներդրումներ են պահանջվել։ Օտար լեզուների ուսուցումը, դպրոցին նախապատրաստվելու լիարժեք հնարավորությունների ստեղծումը անչափելի կարևոր գործ է վաղվա համար, այսինքն վաղվա քաղաքացուն պետք է ձևավորել դեռ մանկապարտեզից, նշված հիմքերի առկայությունը ենթադրում է լավ ապագա ամուր ձեռքերում։ Ստեփանավանի ավագ դպրոցի տնօրենը հիշում է դպրոցի տանիքի ուսանհանգույցների վերանորոգման և ջերուցման համակարգի արդիականացման հարցի մասին խոսում էին տարիներ շարունակ։ Դպրոցում առկա բազմաթիվ խնդիրները խոչընդոտ էին որակյալ կրթություն տրամադրելու և հարմարավետության տեսանկյունից։ Աշխատանքները, սակայն, ուշանում էին, խնդրով դիմեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին։ Ընդամենը կարճ ժամանակամիջոցում Կարեն Կարապետյանի միջնորդությունը տվեց ցանկալի արդյունքը։ Հիմա դպրոցի տանիքն ամբողջությամբ վերանորոգվել է, կրթօջախը ապահովվել է ջերուցման ժամանակակից համակարգով, որը հնարավորություն կտա ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ձմեռն ավելի տաք ու հարմարավետ կլինի աշակերտների համար։ Այժմ էլ ընթացքի մեջ են ուսանհանգույցների վերանորոգման աշխատանքները։ Տարիներ շարունակ դպրոցը ջերուցման խնդիր ուներ, և այս ուսումնական տարում վերջապես այդ խնդիրը լուծվեց ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի միջնորդությամբ։ Մեր դպրոցը մտավ մի ծրագրի մեջ, որով վերանորոգվում է դպրոցի տանիքը, ջերուցման համակարգը և ուսանհանգույցները։ Դրա համար մեր դպրոցի ծնողները, ուսուցիչները և ողջ կոլեկտիվը ուզում էր երախտիքի խոսքը հայտնել պարոն Կարապետյանին, որը այդ դժվարին պահին օգնության հասավ դպրոցին։ Մեր թիկունքին կանգնած մի մարդ, որը կարող է ցանկացած պահի օգնության գալ առանց խնդրելու, առանց նրան դիմելու, ինքը գիտի որտեղ ինչ է կատարվում և որտեղ պետք է իր ձեռքը մեկնի, որտեղ կա նրա կարիքը։ Ստեփանավանի պոլիկլինիկան է շենքը, վթարային է երկար տարիներ, վտանգավոր լիարժեք գործունեություն ծավալելու համար։ Օրենսդիր և գործադիր մարմինների համագործակցված աշխատանքի շնորհիվ պոլիկլինիկայի հիմնանորոգման հարցը ևս մտավորակարգ։ Միջնորդությամբ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի և Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյանի հիվանդանոցի տնօրենը հիշում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հետ թեմայի հետ կապված մեկ զրույցը բավական էր, որ հարցը ուշադրության արժանանա։ Արդյունքում արդեն նախահաշվով տրամադրվել է $170,000,000, շուտով կսկսվի պոլիկլինիկայի մասնաշենքի վերանորոգումը։ Բոլորիս հայտնի էր, որ պոլիկլինիկական մասնաշենքը ուներ
լուրջ խնդիրներ ջրահեռացման համակարգի հետ կապված, որի արդյունքում շենքը գտնվում էր շատ վատ վիճակում, և դա համարվում էր մեր բժշկական կազմակերպության հիմնախնդիրներից մեկը մշտապես, և մեր ուշադրության կենտրոնում էր, ու այդ խնդիրը բավականին երկար ժամանակ լուծումը չէր գտնում։ Մենք այդ հարցը քննարկեցինք նաև մեր տարածքի ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարապետյանի հետ, և որի միջնորդությամբ յուրախության մեզ ցանկանում նշել, որ արդեն իսկ հարցը գտել է իր լուծումը։ Ստեփանավան և Տաշիր համայնքներում մեծ խնդիր էին ջրամատակարման ցանցի վիճակը և դրա հիմքով առաջացած հետևանքները։ Ստեփանավանում անգամ կար թաղամաս, որտեղ գետից ջուրը խառնվում էր խմելու ջրի հետ, որը հղի էր բազմաթիվ ծանր հետևանքներով։ Կամենկայի ջրագծի հիմնանորոգումը անլուծելի խնդիր էր թվում շատերի համար։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը դեռևս նախագահի աշխատակազմի ղեկավար էր, երբ դիմել էր ջրային տնտեսության պետական կոմիտեի այն ժամանակվա նախագահին, որպեսի համատեղ գտնվեն լուծումներ Տաշիրի և Ստեփանավանի ջրային ցանցի կարգավորման, ջրի որակի և քանակի բարելավման ուղղությամբ։ Արդյունքում ներգրավվել են բարկային ռեսուրսներ, մասնավորապես Տաշիրում արդեն իրականացվել են մեծացավալ աշխատանքներ, ծախսվել է 1 միլիոն դոլար։ Ստեփանավանում աշխատանքները դեռևս շարունակվում են, արդեն իսկ ներդրվել է 1.5 միլիոն դոլար, որի արդյունքում խնդիրը հիմնովին կլուծվի, երբ ծրագիրն ամբողջությամբ ավարտվի, աշխատանքները այժմ էլ շարունակվում են։ Վերակառուցվել են մինչև 30 կիլոմետր ջրամատակարարման մղող խողովակներ և 15 կիլոմետր անհատական տների, կազմակերպությունների և այլ սուբյեկտների միացումներ ջրաչափական հորերով։ Ուզում եմ ստեփանավանցիների անունից շնորհակալություն հայտնել ազգային ժողովի մեր տարածքի պատգամավոր Կարեն Կարապետյանին ծրագրի բոլոր փուլերին աջակցելու, միջնորդելու և իրականացմանը հետևողական լինելու համար։ Ջրամատակարարման 100% դա մարդկանց կենցաղն այսօր։ Կենցաղը բարելավվել է, կենցաղը ըմբտիր է։ Շնորհակալություն Կարեն Կարապետյանին։ Յուրաքանչյուր տնտեսուհու համար ջուրը ամենակարևոր բանն է ու լավը։ Ստեփանավանի Աշոտաբերդ թաղամասի դպրոցն է, թաղամասը կառուցվել է 88-ի աղետից հետո, շենքերը որպես ժամանակավոր կացարաններ հատկացվել են 290 ընտանիքի։ Խնդիրներն այստեղ շատ են, առավել օրհասական է դպրոցի վիճակը վտանգավոր դասերի անցկացման համար։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի միջնորդությամբ սոցիալական զարգացման հիմնադրամի մասնագետները ուսումնասիրել են խնդիրը, պարզվել է, որ դպրոցը վերանորոգման ենթակա չէ վթարայնության բարձր աստիճանով պայմանավորված։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի երկարատև ջանքերի շնորհիվ ու միջնորդությամբ թաղամասում նոր դպրոց կառուցելու հարցը ընդգրկվել է կառավարության ծրագրում։ Այս դպրոցը ի տարբերություն մյուս դպրոցների ունի մի յուրահատկություն, դա կայանում է նրանում, որ ինքը կառուցվելու է առաջինը որպես մոդուլային դպրոց Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լուրջ մասնագետներ տեղական և միջազգային աշխատել են այդ մոդուլային դպրոցի նախագծի վրա, և տարբերությունը կայանում է նրանում, որ ինքը առավելագույնս հարմարեցված է լինելու ժամանակակից կրթական պայմանների ապահովմանը։ Սրանք բնականաբար կատարված աշխատանքների միայն մի մասն են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տարիներ շարունակ ընթացք են տրվել բազմահազար նամակների։ Բուժման նպատակով ֆինանսական աջակցություն է ցուցաբերվել մեծ թվով քաղաքացիների, անապահով և բարձր առաջադիմություն ունեցող բազմաթիվ ուսանողների ուսման վարձն է փոխհատուցվել։ Միջոցներ են տրամադրվել բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի արարողությունները կազմակերպելու համար։ Առաջին դասարան հաճախող երեխաները մշտապես ստացել են պայուսակներ ու գրենական պիտույքներ, ինչպես մարզի բոլոր, այնպես էլ Ստեփանավանի մանկապարտեզները ստացել են սննդամթեր։ Ամենատարբեր հավաքներին մասնակցություն են ունեցել ստեփանավանցի երիտասարդները։ Մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում է ցանկացած խնդիր, որը առնչվում է բնակիչների սոցիալական, առողջապահական և այլ հարցերի հետ։ Սա է նաև պատճառը, որ Ստեփանավանում ևս Կարեն Կարապետյանը ոչ թե պարզապես պատգամավորի կամ պաշտոնյայի համբավ ունի, նրան առաջին հերթին դիտարկում են որպես բարեկամ, ով հաճախ կիսում է բնակչության ուրախությունը, հաճախ ինքն է ստեղծում այդ ուրախությունը և մշտապես կանգնած է թե մեծի, թե փոքրի կողքին։
եւ որքան անսահմանափակ են խնդիրները, այդքան էլ անսահմանափակ է Կարեն Կարապետյանի կամքն ու գործը, որ բարձրացված ցանկացած հարց օր առաջ գտնի իր լուծումը։